Գնում ես, այդ լագոտին ասում ես, այդ որդեգրման թեման մոռանում է։ Պապ, հիմա երեխեքի համար դժվար փուլ է, ես քեզ խնդրում եմ, արի հիմա իրանց հանգիստ թողնենք, հետո հերթով բոլորս էլ հետները կխոսենք։ Ես չեմ ուզում իմ պատճառով ընտանիքիդ հետ խնդիրներ ունենաս։ Այսինքն, բայց ինչ ես խոսում։ Դու ես որոշել, որ ես երեխա պետք է որդեգրեմ։ Չէ, Հենրի։ Բա էլ ինչ կա։ Անգելինա, ես քեզ նորմալ հարց եմ տալիս։ Կամ այո, կամ ոչ։ Գնացել ես հորդ մոտ, լավ դասեր ա տվել, ուղարկել ա, չէ՞։ Հա, այդ դասերից մեկը եղել ա այն, որ գամ ձեռիցդ բռնեմ ու դուրս շպրտեմ քեզ տնից։ Ժամանակին Միքայելը երբ որ սառը դատեց, ամեն ինչ հաջողվեց։ Իսկ հետո որ սկսեց սառը չդատել, ամեն ինչ փչացրեց։ Այսինքն, որ ժամանակին սառը դատեց։ Ես տեսնեմ Յանան ինչ է ուղարկել։ Ես ինչ է։ Չգիտեմ, ես էլ եմ առաջի անգամ տեսնում։ Հələ դուր ստեղ։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։